Զոհվածին ծառայողների անհետ կորածների ընտանիքներ ու ծանր վիրավորում ստացած զինվորներ 3155 ընտանիքի զինծառայողների ապահովագրության հիմնադրամը դրամական հատուցում է տրամադրել։ Զոհվածին ծառայողի ընտանիքը 10 միլիոն ստանում է միանվագ, իսկ մնացածը 20 տարվա ընթացքում 58-ից 82 միլիոն դրամ է ամբողջ գումարը։ Հիմնադրամի տնօրենի տեղեկացմամբ զոհված զինվորների ընտանիքներից 1800-ը արդեն գումարն ստացել են։ Զոհվածների ընտանիքներին ուզում ենք ապրիլի վերջ, այլևս գրեթե չունենանք որևէ զոհված զինծառայողի ընտանիք, որը հատուցում չի ստացել այս ամսվա վերջ։ 35-ամյա պայմանագրային Սուրեն Սարգսյանը զոհվել է հոկտեմբերին Ջաբրայիլում։ Նրա խնամքին ընտանիքն է 10-ամյա դուստրը, թոշակառու ծնողները։ Ընտանիքն ամիսներ շարունակ սպասում է որևէ աջակցության, նախ եւ առաջ զինծառայողի գերեզմանը սարքելու համար։ Բանը, քարերը, բանը, այդ կողքից, չգիտեմ, բաները դրել են, մենք հնարավորություն չունենք, ոչ մի բան, ոչ տվան, ոչ էլ են։ Ես չեմ ասում, կարող ատան մի տարի հետո, բայց մենք այդ երեխան ապրոշ չունի, մենք հնարավորություն չունենք, որ մի բան անենք։ Զոհված զինծառայողի մայրը տեղը չի գտնում բոլոր թղթերը հավաքել ու դեկտեմբերի 15-ին տարել է Սյունիքի մարզպետարան։ 3 ամսից ավելի է ոչ մի պատասխան։ Ես թոշակառու կին եմ, ամուսինս թոշակառա, իմ երեխան այսօր զոհվել է, այն երեխան ոչ նպաստած տանում, այդ երեխան ինչով ապրի։ Ընտանիքները փաստաթղթերը թաղապետարան կամ մարզպետարան են ներկայացնում, այնտեղից պաշտպանության նախարարություն, ապա հիմնադրամ, այստեղ էլ զանազան վկայականների ու տեղեկանքների ճշտումներն են անում։ Հատ պիտի բացի փաստաթղթերը ուսումնասիրի, տեսնի պատրաստ փաստաթուղթ կա թե չէ, հարցում անի ԶԱԳՍ-ին, նայի կա ընտանիքի անդամ, որ այստեղ չկա։ Հիմնադրամից տեղեկացանք, որ Սյունեցի զինծառայողի փաստաթղթերը դեռևս այստեղ չեն հասել, պաշտպանության նախարարությունում են։ Վարուժան Ավետիքյանը շեշտում է, հետ պատերազմական հատուցումների այս գործընթացը հեշտերից չէ ոչ միայն ծավալների առումով, շատ դեպքերում ընտանիքներում չկարգավորված հարցեր են ու խճճված փաստաթղթեր։ Հաճախ ընտանիքները մասնատված են, ամուսնալություններ են, կրկնակի ամուսնություններ, այլ կանանցից երեխաներ, չգրանցված ամուսնություններ, որոնք երկար ժամանակ իրար հետ են։ Ընտանիքի մի մասը հայաստ արտերկրում չէ, ուրեմն ստիպված պետք է գտնենք մենք այդ շահառուին, որովհետև եթե կա շահառու, մենք պետք է գտնենք այդ շահառուին։ Վարուժան Ավետիքյանը միանգամից բացառում է սուբյեկտիվության որևէ գործոն, սկակիր ընտանիքներից ճիշտ է, երբեմն ուղորթող զանգեր են ստանում։ Զանգեր են ստանում, խնդրում են կամ նամակներ, խնդրում եմ հորը մի տվեք, հայրը երեխուն չէր նայել, կամ հայրը ալկոգոլիկ էր, մի տվեք այդ գումարը, հա, ասում ենք, մենք գիտեք, այդ որոշումը կայացնելու իրավունք չունի, հայրն է, գումարը պիտի ստանա, պիտի գտնենք այդ հորը, փողը պիտի տանք, իր երեխան է վերջը։ Պատերազմի ավարտից մինչև այժմ անհայտ կորածների 1063 ընտանիքի հատուցում ստացել, ամսական 300,000 դրամ։ Թիվը գնալով նվազել է, քանի որ տղաները հայտնաբերվել են զոհերի կամ գերեվարվածների ցուցակներում։ Այս պահին անհայտ կորածի 638 ընտանիք է փող ստանում։ Հիմնադրամի հատուցումների գծով փոխտնօրենը շեշտում է, այս թիվը այս պահին անհետ կորած համարվող տղաների թիվը չէ։ Այս թիվը խիստ փոփոխական է և հնարավոր է մենք այս խոսակցությունից 5 րոպե հետո ստանանք նոր տվյալ, որ ենթադրենք եւս 5 հոգի անհետ կորածներից ուղակավորվել են, կամ եւս ի հայտ են եկել 10 անհետ կորածներ, օրինակ։ Հիմնադրամից հատուցում ստացած զոհված պայմանագրայինների, կամավորների, սպաների ընտանիքների կողքին ամենամեծ թիվը 801 ընտանիք ժամկետային զինծառայողներինն է։